Բայ լույս սիրելի հեռուստատիտողներ, այսօր հոկտեմբերի 18-ն է 2017 թվականի մեր թվարկության։ Իդեպ, օրը կարծես թե հրաշալի է, լավ խոստումնալից օր է Երևում, որ կարող է արևային լինել, ամենակարևորը ինչպիսի եղանակ է լինի դրսում, մաղթում ենք, որ այն լինի հրաշալի և ջերմ ձեր ներսում։ Բայց իսկ սիրելի հեռուստատիտողներ, բացենյակից այսօր ձեզ համար հետաքրքիր նյութերով աշխատելու են Էդգարի և Արփինեն, այնպես որ մնացեք Ֆորտունա Մարզայինի հետ։ Եվ այսպիսով պետք է փորձենք, թե հոկտեմբերի 18-ը ինչ իրադարձություններ են կատարվել անցյալում։ Եվ այսպիսով 1356 թվականի հոկտեմբերի 18-ին կենտրոնական Եվրոպայում տեղի ունեցավ 9-ից 10 բալանոց երկրաշարժ, արդյունքում մեծապես վնասվում է շվեյցարական Բազել քաղաքը։ 1706 թվականին ծնվել է Բալդասարե Գալուպին, իտալացի երգահան, բազմաթիվ օպերաների հեղինակ։ Իսկ ահա 1859 թվականի հոկտեմբերի 18-ին ծնվել է ֆրանսիացի փիլիսոփա, Նոբելյան մրցանակի դափնեկիր Անրի Բերգսոնը։ 1867 թվականին կարծում Ռուսաստանի ամենահաջողակ օրերից մեկն է եւ ինչպես ասեմ, նվաստանալու աստիճան վատ օր Ռուսաստանի համար, որ կարծում եմ մինչև հիմա ախ են քաշում, հենց այսօրն է, որ Ամերիկայի Միացյալ Նահանգները Ռուսաստանից գնել է Ալյասկա նահանգը վճարով ընդամենը 7 միլիոն 200 հազար դոլար, եւ ինչքան գիտեմ, հաշվապահը այնպես է, որ այդ գումարը անգամ Ռուսաստանի նորմալ տեղել չի ասել, այսինքն նվեր են տվել պարզապես։ Այո, պաստորեն այդպես է տեղի ունեցել, իսկ 1892 թվականի հոկտեմբերի 18-ին շատ լավ բան է կատարվել, քանի որ շահագործման է հանձնվել աշխարհում առաջին երկար հեռախոսային գիծը Չիկագո, Նյու Յորք։ 1895 թվականին մեր ցավոտ էջերից մեկն է, որովհետև Արևմտյան Հայաստանի Կարին քաղաքում տեղի ունենում հայկական բնակչության ջարդեր։ 1922 թվականի հոկտեմբերի 18-ին հարգելիները ստեղծվեց BBC բրիտանական լրատվական ընկերությունը, որի մասին ավելի մանրամասն կխոսենք այսօրվա մեր եթերում։ 1931 թվականին մահացել է Թոմաս Էդիսոնը, ամերիկացի գիտնական գյուտարար, 100-ից ավելի գյուտերի հեղինակ, ինձ համար նա ամենահզոր գյուտարներից մեկն է, այն մի քանի որ կարելի է նշել մարդկության պատմության մեջ։ Իսկ ահա 1960 թվականի հոկտեմբերի 18-ին ծնվել է բոլորիս կողմից հայտնի Ժան-Կլոդ Վան Դամը, բելգիացի ճանաչված կինոդերասան եւ մարտարվեստների վարպետ։ 1974 թվականին մահացել է այսօրը Հանրի Զարյանը, հայ արձակագիր, թարգմանիչ եւ դերասան։ Այսօրը ծնվել է եւս մեկ շատ հայտնի, ես կարող եմ ասել, որ բոլորիս կողմից շատ սիրված դերասան։ Ոչ, Սերգեյ Բեզրոկովը։ Ահ, Սերգեյ Բեզրոկովը։ Այո, որի մասին որ մենք եւս այսօր կխոսենք, այնպես որ մնացեք Ֆորտունա Մարզայինի հետ, ինչպես տեսակ այսօր մեզ շատ հետաքրքիր եթեր է սպասում։ Սիրելի հեռուստատիտողներ, նախորդ բաժնում Արփինեն խոսացավ, որ կխոսենք BBC-ից եւ այն աշխարհի հզորագույն հեռուստաընկերություններից մեկն է, եթե համեմատ ձեով կարելի է անվանել հեռուստաընկերություն, կորպորացիա մի ամբողջ, եւ փաստորեն BBC, անգլերեն British Broadcasting Corporation, կրճատ BBC, բրիտանական հեռուստարադիո եւ ինտերնետ հեռարձակման խոշոր ընկերություն է, աշխարհի հզորագույն մեդիա կորպորացիաներից է, իրականացնում է ներքին եւ միջազգային եթերային հեռարձակ։ Ընկերությունը, հարգելիներս, ոչ պետական ԶԼՄ է, իրենից ներկայացնում է հասարակական կազմակերպություն իր վերահսկման խորհրդով, որը կազմել է Եղիզավետ երկրորդ թագուհին 12 հոգուց բաղկացած այդ այսպես ասած խմբով, ովքեր որ վերահսկում են բոլոր աշխատանքը։ Ընկերությունն ունի մոտ 23000 աշխատակից եւ այդ ցուցանիշով աշխարհում առաջինն է մեդիա ընկերությունների շարքում։ Ընկերությունը հիմնվել է 1922 թվականի հոկտեմբերի 18-ին, միջազգային հեռարձակումը սկսել է 1932 թվականից, փորձնական հեռուստատեսային հեռարձակումը սկսվել է 1929 թվականից, 1930-ից անցել են պարբերական հեռուստաեթերի Brookmark Park Birds ընկերության անտենայի շնորհիվ, որն այժմ հայտնի է որպես BBC One։ Իսկ ահա 1974 թվականին սիրելիներս առաջինն է ներկայացրել Սիֆաքս տելետեքստի համակարգը։ 2003 թվականի հուլիսին BBC-ն սկսեց հաղորդումներ հերարցակել Astra 2D երկրագնդի արհեստական արբենակի օգնությամբ, ինչի համար ընկերությունը վճարեց 85 միլիոն ֆունտ ստերլինգ։ Այսինքն մենք պատկերացնում ենք, թե ինչքան եկամուտ են նրանք ստանում այդքանը ծախսելով։ 2012 թվականի փետրվարի 29-ին ընկերությունը տոնեց միջազգային հեռարձակման 80-ամյակը։
BBC-ն է պատկանում երկու եթերային և երեք մալուխային արբանյական և 20 տարածքային հեռուստաալիքներ Մեծ Բրիտանիայում։ Ներառյալ լրատվական BBC News ալիքը 14 ազգային թվային ռադիոկայան, մի քանի ինտերնետային կայք, մոտ 40 ամսագրեր։ Միջազգային BBC Worldwide ստորաբաժանմանը պատկանում են միջազգային BBC Prime, BBC Canada և BBC America հեռուստաալիքները, նաև ընկերությանը պատկանում է միջազգային շուրջօրյա BBC World News լրատվական հեռուստաընկերությունը։ BBC World Service հեռարձակում է ողջ աշխարհում 32 լեզվով։ 2005 թվականին BBC-ն ունեցել է 7.2 միլիարդ դոլարից ավելի եկամուտ։ Եվ այսպիսով հարգելիներս շնորհավորում ենք եւս մեկ անգամ BBC-ի ընկերության տնօրեններին, աշխատակիցներին եւ իսկապես նրանք կատարում են այնպիսի աշխատանք, որը որ ահռելի է։ Ինձ թվում է համամիտ են բոլորը։ Շնորհավոր։ Շնորհավորում ենք BBC-ին, թե մեր ձայնն այստեղ չի հասնում, բայց հուսանք մի օր գուցե։ Մի գուցե մեր հաղորդումն էլ հեռարձակվի։ Հիշեցնում ենք, որ այսօր հոկտեմբերի 18-ն է, օրը չորեքշաբթի եւ անդրադառնում ենք այսօրվա մեր հոբելիարներից հաջորդին Ժան-Կլոդ Վան Դամին, նրա իսկական եւ այսպես ասված երկար անունը Ժան-Կլոդ Կամիլ Ֆրանսուա Վան Վարենբերգ։ Շատ առավել հաճախ մենք նրան ուղակի ասում ենք Ժան-Կլոդ Վան Դամ, այսքան երկարի փոխարեն։ Բելգիացի կինոդերասան է, մարտարվեստի վարպետ, հայտնի է իր action ժանրի ֆիլմերով, մարտաֆիլմերով, որոնցից առավել հաջողվածները ես այժմ կնշեմ 1988 թվականին նկարված Արյունալի սպորտը, Քիկբրնցքամարտիկը, Կրկնակի հարվածը, Ունիվերսալ զինվորը, Դժվար թիրախը, Ժամանակի ոստիկանը, քանի որ Վան Դամը ֆիզիկապես կոփված է եւ ծնունդով բելգիացի, շատ հաճախ նրան կոչում են բրյուսելյան մկաններ։ Իհարկե դու շատ ավելի երիտասարդ ես ինձնից եւ գուցե նայած չլինես նրա այն ժամանակ վիդեո տարբերակով, վիդեո կասետ էինք ասում, VHS տարբերակով տեսա երիզները, հասել ես նայես։ Հավատա նայել եմ Էդգար։ Հասել ես նայես։ Այժմ պահպանում եմ այդ բոլոր կասետները։ Հետաքրքիր է։ Իդեպ այն ժամանակվա 90-ականների սկզբներին Արփինե ջան շատ-շատ տղաների, այսպես ասած, կուրկներ, հերոսներ, հիշում նրա նկարները, շատերը գցում էին իրենց սենյակում եւ փորձում էին դառնալ Վան Դամ, այն ժամանակվա այսպես բում ամենամեծ հերոսներից մեկն էր։ Եվ անդրադառնանք նաեւ նրա ընտանեկան մի քիչ մանրամասնություններին, կարգավիճակին։ Հայրը մասնագիտությամբ հաշվապահ էր եւ ուներ ծախի խանութ։ Հաշվապահ ուներ ծախի խանութ եւ ահա տղան դառնում է կարատեի, այո, դերասան, կարատեիստ։ Նա սկսեց մարտարվեստով զբաղվել 10 տարեկան հասակում, հայրը նրան ներգրավեց շոտոկան կարատեի դպրոցում։ Վան Դամի մարտարվեստային ոճերն են բրոնզքամարտ, շոտոկան, թայբոքս եւ թեքվանդո։ Ի վերջո Վան Դամը վաստակեց սև գոտի կարատեով զբաղվելիս։ Նա սկսեց քաշեր բարձրացնել մարմնի կազմվածքը լավացնելու նպատակով, այդ եղավ պատճառը, որ նա ստացավ Mr. Belgia Bodybuilding-ային տիտղոսը։ 16 տարեկան հասակում նա սկսեց զբաղվել ինչով։ Ֆիլմերում նկարվելով։ Ոչ, պատկերացրու, ոչ ավել ոչ պակաս, բալետով։ Ահա։ Այո, նա զբաղվել է բալետով, որը շարունակել է մի ամբողջ 5 տարի։ Ըստ Վան Դամի, բալետը արվեստ է, սակայն ամենաբարձ սպորտի տեսակներից մեկն է։ Եթե կարողանաս գոյատևել բալետի մարմնամարզությունների ժամանակ, ապա կարողանաս գոյատևել ցանկացած այլ սպորտաձևերի պարապմունքներում։ Շատ հետաքրքիր, այսպես ասված, խառնուրդ է ընտրել մասնագիտությունների հարցում։ Մի քիչ էլ անդրադառնանք նրա անձնական կյանքին։ Վան Դամ ամուսնացած է եղել 5 անգամ, ընդ որում Bodybuilder Gladys Portugues-ի հետ 2 անգամ, այսինքն ամուսնացել է այս կնոջ հետ առաջին անգամ, բաժանվել է, ամուսնացել է եւ մինչ այժմ միասին են ապրում, իսկ այդ բաժանման ընթացքում նա ամուսնացել է եւս 3 անգամ, ունի 3 երեխա՝ Քրիստոֆերը, Բիանկան եւ Նիկոլասը։ Նաեւ հիշեցնենք, որ նրա աղջիկը գնում է հոր ճանապարով։ Այո։ Այո, մարտարվեստի վարպետ։ Փորձում է գտնել այն բոլոր տրիուկները, որ արել է հայրիկը։ Մնացեք Ֆորտունամարզայինի հետ, հարգելիներս, քանի որ այժմ գեղեցիկ երաժշտական կատարում է, այնուհետև կմիանաք մեզ հյուրասրահ բաժնում։ Ողջույն։ Նորաձևության մեր այսօրվա բաժինը նվիրված է մեր համակարգախացուհուն, ով միակը լինելով Լոռու մարզից ներկայացրեց եւ գրավեց առաջին տեղը ռուսկի սիլուետ նորաձևության մրցույթում։ Բայց նախ եւ առաջ ինչ է իրենից ներկայացնում ռուսկի սիլուետը։
Երկարատև դադարից հետո Հայաստանում կրկին անգամ անցկացվեց ռուսկի սիլուետ երիտասարդ դիզայներների միջազգային մրցույթը։ Այն հիմնվել է 1999 թվականին Մոսկվայում Ռուսաստանի Գեղարվեստի ակադեմիայի պատվավոր անդամ Տատյանա Միխայլովկայի նախաձեռնությամբ։ Մրցույթին մասնակցում են մոտ 3000 երիտասարդ դիզայներներ ԱՊՀ տարբեր երկրներից։ Մրցույթում հաղթող ճանաչվածները հնարավորություն են ունենում վերապատրաստվել նորաձևության հանճարեղ տներում, իսկ նրանց հավաքածուները ցուցադրվում են աշխարհի տարբեր երկրներում։ 2000 թվականին էլ ռուսկի սիլուետին միացավ նաև Հայաստանը, իսկ 20 թվականի հոկտեմբերի 10-ին տեղի ունեցավ երկար սպասված հայաստանյան մրցույթը։ Մրցույթին մասնակցում էին հայ բազմաթիվ երիտասարդ դիզայներներ տարբեր հավաքածուներով, որոնց թեմաները բազմազան էին՝ Game of Thrones հեռուստասերիալից սկսած մինչև արևելյան մոտիվներ, Կազանովայից մինչև հայոց պատմություն։ Մրցույթային փուլը գնահատվում էր պրոֆեսիոնալ ժյուրիի կողմից, նրանք էլ ընտրեցին միանգամից երկու հաղթողի՝ Սվետլանա Մկրտչյանին, Ֆրիդա Կալոյին նվիրված հավաքածով և ամենափոքր մասնակցին՝ Մարիամ Մանուկյանին, հինավուրց եկեղեցիների թեմայով։ Մեր համակարգացի Մարիամ Մանուկյանի հավաքածուն զուսպ էր, թեման ընտրված էր միջնադարից։ Դիզայները ներկայացրել էր հայկական եկեղեցիների հարթականդակները նոր ոճով։ Այս բաժնում այսքանը մեր տաղանդավոր համակաղաքացու մասին, իսկ ավելի մանրամասն մեր հաջորդ բաժնում։ Կհանդիպենք։Վերադարձանք տաղավար մեր շատ սիրելի հեռուստադիտողներ, այժմ գտնվում ենք մեր հյուրասրահ բաժնում, մեծ սիրով ներկայացնեմ այսօրվա մեր հյուրին՝ նկարիչ մոդելավորող Մարիամ Մանուկյան։ Բարի լույս։ Ինչպես է տրամադրությունը։ Լավ, շատ, մերսի։ Առավոտներն ինչպես ենք սկսում։ Արթնանում ենք ու գնում ենք գործի։ Անմիջապես սուրճ թեյ չկա։ Սուրճ թեյ անպայման։ Երկուսի միասին։ Առանձին։ Ահա։ Մեր ջերմագին ողջույնները Կարինեկ Լոյանին, որովհետև ես ինքս ուսանել եմ նրա ղեկավարած դպրոցում, գեղագիտական կենտրոնում, այն ժամանակ արտադրական ստուդիայի սաներից եմ եղել։ Աշխատանքը ինչպես է ընթանում։ Շատով։ Շատ։ Մի փոքր գնանք դեպի մանկություն, ինչպես եղավ։ Չմոռանանք, հա, լավ։ Չմոռանանք։ Ինչի համար ենք հավաքվել, դրա համար մի չէ դուք անդը դալանք, էլի ճիշտ է գնալ մանկություն։ Այո, եւ որտեղից սկսվեց հետաքրությունը, որ տարիքից սկսվեց։ Շատ փոքրից նկարել եմ, անգամ որ նոր սկսել եմ քայլել, արդեն սկսել եմ նկարել, ու միշտ սերը կար հենց նկարչության նկատմամբ, այսինքն ուրիշ ոչ մի բանով այդքան չեմ հետաքրքրվել, ինչքան նկարչությունը։ Ինչ-որ մեկի ուղորդումը եղել է։ Ուղորդում չգիտեմ, բայց մայրս նկարչուհի է ու ընտանիքս էլ հենց արվեստագետների ընտանիք է, դրա համար երևի հենց ստեղից ծնվել է, չգիտեմ, սերը նկարչության։ Այո, իհարկե չենք մոռանում Մարիամի տատիկին, ժողովրդական արտիստ Ռոզա Մխիթարյանին։ Իսկ ունենալով դերասանուհի տատիկ, երբեք գայթակղություն չի առաջացել նաև զբաղվել թատերական արվեստով։ Առաջացել է, բայց ինչ-որ չի ստացվել, չգիտեմ, թե տատիկս չուորթեց, ասեց, որ պետք չի ինչ-որ մի ուրիշ բան ընտրի, ու տենց չստացված։ Իսկ մասնագիտությամբ ինչ եք սովորում այժմ։ Նկարչություն։ Այո, ահա, նկարչական բաժնում եք սովորում։ Նկարչական բաժնում։ Կերպարվեստի բաժնում։ Կերպարվեստի բաժնում։ Իսկ երբ եղավ անցումը նկարչությունից դեպի մոդելավորում։ Դպրոցս ավարտելուց հետո, այսինքն մինչև 9 տարին սովորելուց հետո, ես հասկացա, որ ուզում եմ ուրիշ ինչ-որ ճանապարհ ընտրել։ Չուզեցի հենց նկարչություն գնամ, ուզեցի ինչ-որ ավելի հետաքրքիր մի բան ընտրեմ ու որոշեցի մոդելավորող փորձել։ Ահա։ Եվ դժվարությունները մոդելավորման այդ process-ի ինչու՞ է ամենաբարդ process-ը, որ հատված աշխատանքի, որ մոդելավորում է կատարվում։
Ուղղակի ինչ որ նկարչությունից դեպի մոդելավորում տեսակետը ու ձեռագիրը մի քիչ փոխվում է, ինձ թվում է այդ մենակ դժվարությունը, որ ավելի սկսում ես դեպի էսքիզային ինչ որ ոճ աշխատել, դժվարությունը մենակ այդ փոփոխությունն էր, որ էսքիզային ոճն էր սկսվել։ Կարող է մոդելը մոդելավորված գեստը լավ գրել կամ վատ գրել եւ դրա կախված նրան մատուցելուց գեստը շատ ավելի լավ լինի կամ ոչ այնքան։ Կապ ունի թե ամեն դեպքում զգեստը հաղթում է։ Ոչ, շատ կապ ունի մոդելից, քանի որ ոճը ու ցուցադրելը շատ կարևոր է, այսինքն դու պետք է ինչպես են գրում, ինչպես են քայլում։ Դու պետք է զգաս հենց հագուստի ոճը, ոնց պետք է քայլես, ժպտաս թե ոճ, այսինքն ու դա շատ կարևոր է, որ հենց մոդելավորողը այդ ոճը մոդելին բացատրի, այսինքն ոնց պետք է գրես, ոնց պետք է քայլես։ Անգամ ռեժիսուրա է փաստորեն։ Այո, բարոյական։ Անգամ ժպիտը կարևոր է։ Ինչը կարող է քեզ ոգևորել նոր էսքիզներ նկարելու համար։ Ինչ որ նոր մի բան տեսնել, չգիտեմ, նոր ֆիլմ դիտել, ինչ որ այտենց մի բան արվեստի հետ կապված, թե կուստա ներկայացման գնալ եւ ինչ որ մի բանից ոգեշնչվել եւ դա կդառնաս գեստ։ Կա մի բան, որը որ դու ուզում ես նորաձևության աշխարհում փոխել։ Փոխել երևի հենց այն, որ Կարինե Դնոյանը մի հատ շատ սիուն խոսք ասեց այս կոնկուրսից հետո։ Նա ասեց, որ շատ լավ է, որ սկսվել է այս շորիկային ոճը դուրս գալ, ու հենց իմ նպատակն էլ էր, որ այդ շորիկային ոճը դուրս գա էլի մեր այդ մոդելավորման աշխարից, չգիտեմ, ինձ թվում է դա։ Քիչ առաջ խոս գնաց ֆիլմերից եւ հետարքի, երբ որ նայել եք պատմական ֆիլմեր, ցանկություն առաջացել հենց պատմական զգեստներ մոդելավորել ֆիլմի համար կամ ներկայացման համար։ Պատմական չգիտեմ, ինձ թվում է այդքան էլ ոչ, բայց եղել են ֆիլմեր, որ նայելուց միշտ մտածել եմ, ինչ կփոխեի գեստերի մեջ, ինչ կավելացնեի, ինչ կհանեի։ Ունեք սիրված մոդելավորող, որից որ ինչ որ բաներ վերցնում եք։ Սիրված մոդելավորող չունեմ ու աշխատում եմ ստեղծել իմը ու չվերցնել ոչ մեկից ինչ որ մի բան։ Եվ վերջի վերջո գանք այն մեղավոր հանգամանքին, ինչ եմ որ հավաքենք, այսպես ասած, մեր Մարիամը հավաքել է մրցույթում, խնդրում եմ ներկայացրեք, ինչպես եղավ առաջարկը, ինչ սկզբունքներ կային։ Մրցույթի մասին ասել էր Կարինե Դնոյանը, ես մինչև էլ գիտեի ռուսկի սիլոյի այդ մրցույթի մասին, քանի որ դա շատ տարիներ առաջ է սկսել գործել։ Հայ իհարկե հեղինակավոր է, այսինքն ես հիմա երբ որ հաղթեցի Հայաստանի առաջի հաղթողն եմ որպես մոդելավորող, իսկ հետո Ռուսաստանում ներկայացնում եմ հենց Հայաստանը։ Շատ հետաքրքիր էր, որ սկզբից ինձ առաջարկեցին, երկար էի մտածում ինչ անեմ, շատ մտքեր կային, վերջում որ հասկացա, որ պետք է Ռուսաստանում, եթե հաղթեմ, պետք է ներկայացնեմ Հայաստանը հենց, որոշեցի ինչ որ հենց մեր Հայաստանի մասին կապված ինչ որ մի բան անել, ու ծնվեց այս կոլեկցիան, դրանից հետո մասնակցեցի, առաջ տեղը գրավելուց հետո անցնում ես Ռուսաստան, ներկայացնում ես Հայաստանը, այնտեղ հաղթելուց հետո քեզ ոնց որ հնարավորություն են տալիս սովորել շատ Ռուսաստանում արդեն։ Չէ, Ռուսաստանում չէ, Իտալիա, օտեն շատ շատ անունով հենց մոդայի Ոսման, դներում։ Իսկ ինչպես էր հաղթելու կարգը։ Հաղթելու կարգը առաջի փուլը դա էսքիզներն էին։ Դու ներկայացնում ես քո էսքիզները, առաջի փուլում նայում են հենց ինչ ես դու, ինչ միտք ունես ու ոնց ես ուզում դա վերարտադրես։ Եսքիզներից հետո երկրորդ փուլը հենց արդեն կարած զգեստերն են, որ պատրաստի նայում են ու որոշում են անցնես թե ոչ։ Երրորդ փուլը հենց այդ Երևանի ցուցադրումն էր, ու դրանից հետո արդեն Ռուսաստանը։ Այն զգեստները, որ ներկայացրել եք Երևանյան ցուցահանդեսում, նույնը պետք է լինի նաև Մոսկվայում։ Հա, նույնը պետք է լինի։ Ահա։ Իսկ ինչպես եղավ հենց կոնկրետ այդ էսքիզների ընտրությունը, ինչպես որոշեցիր, որ հենց այդ ոճի ուղղությամբ պետք է գնաս, եւ առհասարակ մի քիչ պատմիր այդ էսքիզների մասին, ինչ ենք իրենք իրենցից ներկայացնում։ Ահա։ Կոլեկցիայիս անվանումը Արձագանք է։ Դա մեր հին ինչ-որ եկեղեցիներից, հարթականդակներից եկած արձագանքն է մեր նոր ժամանակները։ Ես փորձել եմ այդ կոլեկցիայով ներկայացնեմ այն մեր եկեղեցիների ուրվագծերը,
մեր հայկական տուֆի հենց գույները, երանգները նրա, այդ հստակ եկեղեցիների ուղագծերը եւ հին հարթականդակները, այսինքն այս իմ սկեստի վրային էլ հենց հին հայկական հարթականդակների պատկերներն են, ու ես փորձել եմ այդ ամեն ինչը ներկայացնեմ ոչ թե հնաոճ ինչ-որ կոլեկցիայի տեսքով, այլ փորձել եմ արձագանք տամ նոր մեր ոճը, որ հիմա էլ դա ակտուալ լինի։ Քիչ առաջ ինձ հետ արքիր պատմականը հետ արքիր, ես չէ, փաստորեն գտել ենք հենց պատմականն է հաղթել, պատմականը ժամանակի հետ ձուլելու արդյունքում ստեղծված էսիզեն են հաղթել։ Մենք այստեղ ունենք դիպլոմներ, պատվոգրեր, շնորհակալագրեր եւ հետարքիր է, կարող ես ներկայացնել Մարիամ ջան, որը ինչ արդյունք ենք ստացել Լոռու մարզպետանի կողմից, այո։ Ահա։ Քաղաքանոցի քաղաքապետանի կողմից։ Կա ինչ որ մեկը, որ քեզ համար շատ ավելի կարևոր է, այստեղ թե հենց ռուսկի սիլուետն է եւ ամենապատվավորը։ Ահա։ Հենց ինձ համար ամենակարևորը ռուսկի սիլուետն է, բայց այստեղ լիքը հենց իմ նկարչական ինչ որ պատվոգրերն են, հենց որպես նկարչությամբ մասնակցել եմ։ Այն մեկը միած գիտա, այ հետ, ահա։ Խնդրեմ։ Սա էլ եմ կարևորում, որովհետեւ վերջինը սա է եղել, ինչ ռուսկի սիլուետը 2017 թվականին։ Հայաստանի Թեքյան մշակույթային միության ցուցահանդեսներ, տեղ չեմ գրավել, բայց մասնակցությունը նույնպես շատ կարևոր է ինձ համար։ Այո, բացի մարտի 14-ին Մոսկվայում կայանալիք ցուցադրությունը, առաջիկայում ինչ պլաններ ունես։ Առաջիկայում պլանները դեք այն, որ մարտը դեռ շատ չի հեռու, հա, առաջ պլանները հենց այդ են, որ գնամ ռուսկի սիլուետը, մինչև այդ իմ աշխատանքն է։ Հոգեբանորեն պատրաստ ես այդ մրցույթին։ Չէ։ Այսքան նվաղ տարիքում արդեն մանկավարժ եք եւ հետարքի փոփոխություն բերեց սաների հետ աշխատել, ինչ տվեց։ Շատ հետաքրքիր աշխարհ է այդ երեխաների հետ աշխատելը, որովհետեւ շատ հետաքրքիր հատկանիշներ ես քո մեջ արտաբերում, այսինքն քեզ ուրիշ կողմից ես ճանաչում, որ կարող ես մանկավարժ լինել։ Շատ հետաքրքիր է, թե իմ նկարչությունը շատ ավելի լավացել է, քանի որ գիտեմ, երբ աշխատում ես երեխաների հետ, շատ նոր գույներ ես տեսնում, շատ նոր հետաքրքիր բաներ ես տեսնում հենց արվեստի մեջ։ Կան երեխաներ, որ արդեն հենց այս տարիքից նկատում եք, որ նրանց մեջ արդեն կարող է առանձնանալ տաղանդը իր գործի մեջ։ Դա իհարկե կան շատ երեխաներ, որ առավել տաղանդավոր են, բայց չեմ փորձում առանձնացնել։ Աշխատել երեխաների հետ նշանակում է նրանցից սովորել շատ բաներ։ Որն է առաջին, այսպես սովորածը երեխաներից։ Անկեղծ նկարելը, հստակ գույները դնել, չգիտեմ, երեխաները շատ սկայուն են նկարում, իսկ մեծերը փորձում են ինչ-որ ռամկաներ դնել իրանց նկարչության մեջ, հենց երեխաների մեջ այդ եմ սիրում, որ վերցնում են ու նկարում են։ Հիմնականում ինչ են սիրում նկարել երեխաները, եթե ազատ թեմատիկա եք տալի, ամենաշատը ինչ են սիրում նկարել։ Ազատ թեմատիկան ես իմ հիմա երեխաները շատ են սկսել մուլտեր նայել, հերոսներին են նկարում, բայց չեմ համարում դա այդքան ճիշտ, դրա համար փորձում եմ ավելի շատ ինչ-որ էմոցիաներ նկարեն, հա, երջանկությունը, իրանց բնություն, ավելի շատ այդպես։ Ինչ նպատակներ կան բացի այն, որ մասնակցելու եք Ռուսաստանում կայացող այդ մրցույթին, ուրիշ ինչ ծրագրեր, նպատակներ, երազանքներ կան։ Նպատակներ ավարտելն է ինստիտուտը, որը ընդունվել է հենց կերպարվեստի բաժին, նպատակը այդ է, իսկ երազանքը ցուցահանդեսն է, որ ունենալ երի անձնական այդ տունը, հա, նորաձևության։ Նորաձևության տունը չէ, բայց կուզեի ինչ-որ տենց տեղ ունենայի, որտեղ կկարողանամ թե նկարել, թե ինչ-որ ստեղծել։ Առաջիկայում ցուցահանդես սպասվում է։ Հուսով եմ, որ սպասվում է։ Այսինքն մտահղացումը արդեն իսկ կա։ Հա, իհարկե կա, շուտվանից։ Ահա։ Մաղթում եմ, որպեսզի հաջողություն գտնեն ձեր բոլոր ծրագրերը, իսկ մեր սիրելի հեռուստատեսողներին գուցե փոքրիկներ ունեցող մայրերին ինչ-որ բան մաղթում կարող եք ասել։ Փոքրիկներին, ծնողներին մաղթեմ, որ երեխաներին թողեն, որ ազատ արտահայտվեն, այսինքն թողեն, որ երեխան
ինչ որ ինքնադրսևորվի, ինքնադրսևորվի եւ եթե երեխան նկարում է, որ թողեն որ ազատ նկարի։ Ահա, որպես մոդելավորող ուզում եմ քեզ մի հարց ուղղել, այստեղ ինձ մոտ կա Դոն Նակարանի խոսքերից հայտնի մոդելավորող. Դիզայնը մշտական փորձ է մեկտեղել հարմարավետությունը ճոխության, կենցաղային երազանքի հետ։ Որպես մոդելավորող կողմ ես այս խոսքերին։ Կողմ եմ։ Եվ այսպիսով հարգելի հեռուստադիտողներ, այսօրվա համար պատրաստել էինք այսքան։ Շարժվում ենք առաջ, հարգելի հեռուստադիտողներ, հիշեցնենք, որ այսօրվա մեր հյուրն է նկարիչ մոդելավորող Մարիամ Մանուկյանը։ Մնացեք Վարդուն Ամարձայինի հետ։ Սիրելի հեռուստադիտողներ, ներկայացնում ենք հաջորդ հոբելյարին, քիչ առաջ խոսեցինք Վանդամից, հաջորդը նույնպես դերասան է, այս դեպքում արդեն ռուս դերասան, եւ նա ասել է. ամեն ինչ երբևից է լինում է առաջին անգամ։ Առաջին հայացքից շատ պարզ միտք է, բայց իրականում շատ կարեւոր ասելիք կա, այստեղ մոտիվացիա կա, որովհետեւ շատերը բողոքում են, ասում են, դե դա դժվար է, ինչպես կարող է լինել, բայց նա ասում է, ինչ էլ որ լինում է, լինում է առաջին անգամ, գոնե երբևից է լինում է ամեն բան մի անգամ եւ պետք է ռիսկի դիմել եւ գուցե այդ առաջին անգամը ձեզ մոտ ստացվի։ Կներես Էդգար, մի փոքր միջամտեմ, թե երբ է ասել այս խոսքերը, երբ որ նա արդեն բավականին հայտնի դերասան է եղել եւ առաջին անգամ ֆիլմում նկարվելու համար ստացել է մրցանակ, այսինքն նա շատ հայտնի է եղել եւ առաջին անգամ վերջերս է ստացել եւ հենց այդ ժամանակ էլ ասուլիսի ժամանակ նա ասել է, որ ինչ որ մի բան երբևից է լինում է առաջին անգամ, այսինքն պետք չէ կոտրվել։ Այո։ Սերգեյ Վիտալիևիչ Բեզրուկով 1973 թվականին է ծնվել, հենց այսօրը Մոսկվայում թատրոնի եւ կինոյի ռուս դերասան, Ռուսաստանի ժողովրդական արտիստ է ստացել 2008 թվականին, Ռուսաստանի Դաշնության պետական մրցանակի դափնեկիր 97 թվականին, 2002 թվականից Միացյալ Ռուսաստան կուսակցության անդամ է, փաստորեն նաեւ կուսակցական է, ես չգիտեի այդ մասին անկեղծ ասած։ Սերգեյի հայրը դերասան եւ ռեժիսոր Վիտալի Սերգեյի Բեզրուկովն է, որ աշխատել է Մոսկվայի Սատիրայի թատրոնում։ Մայրը Նատալիա Միխայելի Բեզրուկովան տնային տնտեսուհի, աշխատել է խանութում որպես վաճառուղի, նաև վարիչ։ Սերգեյը իր անունը ստացել է հոր սիրելի բանաստեղ Սերգեյ Եսինինի պատվին։ Ահա։ Սերգեյը սովորել է Մոսկվայի համար 402 սովորական դպրոցում, սիրել է լինել շատ հաճախ լինել հոր աշխատավայրում եւ երազել է գնալ հենց նրա ճանապարով։ 1990 թվականին, երբ որ միջնակարգ դպրոցը ավարտել է, ընդունվել է Մխատի դպրոց-ստուդիան, թատրոնի եւ կինոյի դերասան բաժնում։ Այո, 94 թվականին ավարտել է Մխատի դպրոց-ստուդիան, Ալեք Տաբակովի արվեստանոց, 93 թվականից աշխատում է Ալեք Տաբակովի ղեկավարած թատրոնում։ Նկարահանվել է այնպիսի սերիալներում, ինչպիսիք են Բրիգադան եւ հենց այն սերիալը, որ կարծում եմ նրան ամենամեծ ճանաչումը հենց Բրիգադան ապահովեց, ապա Ուչաստկ, Տեղամաս Վարպետը եւ Մարգարիտան, Եսենին, Չինական ճնապակի։ Աշխատել է տեխնիկներ ծրագրում NTV-ի, որտեղ հնչյունավորել է բազմաթիվ կերպարների, որոնց թվում այնպիսի մարդիկ, ինչպիսիք են Բորիս Յելցինը, այսինքն նրան ձայնով է խոսացել, Բորիս Յելցինը, Վլադիմիր Ժիրինովսկին եւ այլոք։ Սերգեյը նաև զբաղվում է գեղանկարչությամբ, հրապուրել է նրան գեղանկարչությունը։ 2012 թվականի փետրվարին հրաժարվել է նկարահանվել Տեսահոլովակում ի պաշտպանություն նախագահի թեկնածու Վլադիմիր Պուտինի եւ իր խոսքը մեկնաբանել, պարզաբանել է նրանով, որ նա ասել է, ես չեմ ցանկանում ազդել մարդկանց ընտրության հարցում։ Այո։ Ահա այսքանն էր այս բաժուն Բեզրուկովի մասին, բայց նաև ունի տատիկները մեզ խորհուրդ տալու, որպեսզի իմանանք ինչպես առողջ ապրելակերպ վարենք եւ հիմա կնմիջվենք, որից հետո կմիանանք տատիկին։ Մնացեք Վարդնայի հետ։ Տատիկի դեղատոմս բաժնում ենք այժմ գտնվում, հարգելի հեռուստադիտողներ, այսօր տատիկը մեզ ուղղկտագործել է այնպիսի բաղադրատոմսեր, որոնց հիմնական այսպես ասված բաղադրիչը կիտրոնն է, եւ այսպիսով կիտրոնը ասել են, որ եթե կիտրոնի հյութը 20-30-ին, ապա պեպենները կան հետաննան սրտխառնոցի ժամանակ, մարդիկ եթե ուտեն կիտրոն, ապա այդ սրտխառնոցը կանցնի։ Կիտրոնը հագեցնում է ծարավը, սթափեցնում է հարբացին, նպաստում է մարսողությանը եւ օգնում է թոնավորումների դեպքում։ Այժմ ավելի կոնկրետ ձեզ կներկայացնենք բաղադրատոմսեր, որոնց օգնությամբ եւ դուք կբուժվեք։ Եվ մրցակցության արդյունքը, ինչպես գիտենք, անգինան եւ անգինայի դեպքում շատ մեծ օգտակարություն է իր մեջ պարունակում կիտրոնը։ Կերեք օրը 1 կիտրոն կեղևի հետ, այո, ինչքան էլ թթու է, բայց նա շատ օգտակար է, սիրելի բարեկամներ, 3 թեյի գդալ կիտրոնի հյութ լուծեք
թեյ գդալ երածա ջրում, այսինքն մեկին 3 երիվի ջրում կատարեք ողողումներ։ Կիտրոնը հարգելիներս նաև շատ օգտակար է փորկապությանը, 50 գրամ սև շլորի ճիրը 15 րոպե թրմեք 200 մլլ եռացրած ջրում, այնուհետև քամեք, խառնեք 100 մլլ, կիտրոնի հյութի հետ խմեք 100-ական մլլ նախաճաշից 1.5 ժամ առաջ։ Կարդիոնևրոս, խառնեք կես թեյ գդալ կիտրոնի քերուկը 200 մլգ բաց գույնի մեղը, 20 հատ ծիրանի մանրացած սերմ, խմեք 1-ական ճաշի գդալ նախաճաշից եւ քնելուց առաջ։ Շարունակեք այդպես 1 ամիս։ Այն մարդիկ, ովքեր ոչ տարապում են մետեորիզմով, ապա այս բաղադրատոմսը հենց ձեզ համար է։ Խառնեք 1 ճաշի գդալ կիտրոնի հյութը 1 թեյի գդալ կոճապղպեղի փոշիացրած արմատը քառորդ թեյի գդալ աղի հետ, խմեք օրը 2-ից 3 անգամ ուտելուց առաջ վերոգրյալ չափաբաշնով, շարունակեք 10 օր։ Հևող, աղացեք 5 հատ միջին սխտոր, խառնեք 250 մլգ կիտրոնի հյութ եւ 500 գրամ հեղուկ մեղրի հետ, 10 օր թրմեք տակ ապակե տարայի մեջ, խմեք 2-ական թեյի գդալ օրը 2 անգամ նախաճաշի եւ ընթրիքի ժամանակ, շարունակեք 2 շաբաթ։ Լարինգիտին եւս շատ օգտակար է կիտրոնով բաղադրատոմսերը եւ ներկայացնեմ։ Խառնեք 100 մլլ կիտրոնի հյութը եւ 300 մլլ մեղրը, հասցրեք եռման ջերմաստիճանի, անջատեք կրակը, թրմեք 1 ժամ, խմեք 1-ական ճաշի գդալ, յուրաքանչյուր 5 ժամը 1, շարունակեք 1 շաբաթ։ Հաճախակի կրկնվող արյունահոսություն քթից սա կարծես թե հաջորդ բաղադրատոմսն է, այս դեպքում էլ պետք է կատարենք 1 ճաշի գդալ կիտրոնի հյութը լուծեք 1 ճաշի գդալ նախորոք եռացրած սառը ջրի մեջ օրը 1 անգամ լվացեք քթանցքերը, շարունակեք 2 շաբաթ։ Եվ վերջապես մրցածություն, խառնեք 25 մլգ կիտրոնի հյութ, 1-ական ճաշի գդալ կոնյակ մեղր, ազնամորու մուրաբա, խառնուրդը լուծեք 200 մլգ տաք ջրում, խմեք քնելուց առաջ։ Փաստորեն մեղրը կարծես թե բոլոր բաղադրատոմսերում կար կիտրոնի հետ լավ հարաբերությունների մեջ են։ Եթե ոչինչ, մենք շատ արագ այսպես ընթերցում ենք, ասում ենք, եթե ոչինչ չհիշեք, գոնե հիշեք մեղրն ու կիտրոնը եւ դրանց արդյունքում, խառնուրդի արդյունքում շատ օգտակար բաներ կարող են լինել։ Եվ շարժվում ենք առաջ, հարգելի հեռուստադիտողներ, տեսնենք թե ինչ օգտակար տեսանյութ պետք է այսօր ձեզ ներկայացնի մեր ռեժիսորը։ Այսօրվա մեր վերջին բաժնում են գտնվում հարգելիներս, այս բաժնում էլ ձեզ ենք ներկայացնելու հետաքրքիր փաստեր տարբեր ժամանակաշրջանների մասին։ 2007 թվականին BBC-ի կողմից անցկացված հատուկ հարցումից հետո պարզվեց, որ բրիտանացիները ամբողջ ժամանակների ամենախելացին համարում են Օսկար Ուայլդին, նա առաջ անցավ անգամ Շեքսպիրից եւ Չերչիլից։ Ուայլդի հայտնի ստեղծագործություններից է, ինչպես բոլորս գիտենք, Դորիան Գրեյի դիմանկարը։ Հաջորդ թեման մեզ հայերիս համար մի քիչ ցավոտ թեմա է, ֆուտբոլի մասին պետք է հաջորդ ինֆորմացիա ներկայացնեմ։ Մենք դուրս չեն գալիս աշխարհի առաջնություն, բայց կա երկիր, որ մասնակցել է բոլոր առաջնություններին, ինչքան եղել է աշխարհի առաջնություն ֆուտբոլի հետ կապված, եւ այդ երկիրը իհարկե Բրազիլիան է։ Այո։ Ինչ խոսք, Չարլի Չապլինի Մեծ բռնապետը ֆիլմը, որը որ կարծես թե ինձ թվում է ծանոթ է բոլորին, նկարահանվել է 1940 թվականին, քաղաքական երգիծանկեր ուղղված Ադոլֆ Հիտլերին եւ ֆաշիզմին, եւ Հիտլերն ասել է, որ այդ դերասանին նա պետք է սպանի, ով որ խաղացել է այդ դերը, սակայն չի սպանել։ Նրա գլխի համար շատ մեծ գին է սահմանել Հիտլերը, բայց դե բնական է Ամերիկայում դժվար կլիներ նրան գտնել ֆաշիստների կողմից։ 1932 թվականին այնքան ցուրտ է եղել, սիրելի բարեկամներ, որ Նիագարա ջրվեժը ամբողջությամբ սառել է։ Այնպես որ մենք ողջունելու իրավունք չունենք։ Լեռնագնացները կարող էին իրենց այդ հաճույքը պատճառել եւ բարձրանալ անգամ որպես ժարի պես։ Այո, եւ նկարները կան պահպանված հենց այդ թվականից, իսկապես հրաշք տեսարան։ 1982 թվականին Սոֆի Լորենը լքեց Իտալիան, այն էլ այն բանի պատճառով, որ կոմունալ վճարումները, այո, չվճարելու համար 17 օր նա անց է կացրել բանտում։ Արթուր Կոնան Դոյլը, Շերլոք Հոլմսի հեղինակը, իրականում եղել է ակնաբուժ մասնագիտությամբ։ Շատ հետաքրքիր դեպք է տեղի ունեցել 2008 թվականին Սաուդյան Արաբիայում, ինձ թվում է մեզ համար հետաքրքիր, քանի որ մի բնակչուհի ամուսնալուծության հայց է ներկայացնել դատարան այն բանից հետո, երբ նրա ամուսինը փորձել է քնած ժամանակ բացել նրա դեմքը, այսինքն երբ որ կինը քնած է եղել, ամուսինը փորձել է այդ իրենց չադրան հանել եւ տեսնել դեմքը, այդ իսկ պատճառով կինը ամուսնուն դատարան է տվել, նրա ամուսինը 30 տարի կնոջ դեմքը չի տեսել։
30 տարի դա պատկերել եմ տեսնել անունը։ Այո, ոչ, 30 տարի չի տեսել, 30 տարուց հետո որոշել եմ մի օր քնած ժամանակ տեսնել դեմքը։ Եվ նա դատը շահել է կինը։ Դատի հետվել, դա պարզ չէ, կինը դատը շահել է թե ոչ, բայց փաստնան այն է, որ ամուսինը 30 տարի չի տեսել կնոջ դեմքը։ Սա դժվարամարս ինֆորմացիա է, անկեղծ ասած, ես մի քանի օր դա շոկի մեջ կլինեմ, ինչպես կարելի է 30 տարի կնոջ չտեսնել, եւ վերջ-վերջո ասում են 10 բացել տեսնել, ով է կինը, ասում կին է տղամարդը վերջ-վերջո։ Բայց պատկերացնում ես այդ օրը ինչպես որոշել է, որ վերջ այսօր այն օրն է, որ ես պետք է տեսնեմ, գոնը տեսած լինի։ Գուցե, գուցե, գուցե արժեշտ տեսնել, գուցե հիասթափվել է, չգիտեմ, բայց ամեն դեպքում ցավալի փաստ է։ Եվ վերջին ինֆորմացիան գուցե ժամանակակից մարդն այսօր օրական ստանում է 5 անգամ ավելի ինֆորմացիա, քան 30 տարի առաջ։ Ինձ թվում է 5 անգամ ավելի շատ է ստանում, ուղղակի այնքան շատ է, որ շատ քիչ տոկոսն է, որ մնում է։ Այսինքն ստանում եւ գնում է, ստանում եւ գնում է։ Այո, չի դպավորվում։ Այո, հարգելի հեռուստադիտողներ, այսօրվա համար պատրաստել էինք այսքան, ինչպես տեսնում եք, Բացենյակում միշտ տիրում է բարձր տրամադրություն, այնպես որ յուրաքանչյուր աշխատանքային օր առավոտյան միացեք Բացենյակին։ Այստեղից ձեզ մեծ սիրով կասեն բարի լույս եւ բարի առավոտ։ Եվ մաղթում ենք, որ դուք այսօր ստանաք այնպիսի ինֆորմացիա, որը շատ հաճելի լինի եւ տպավորվի մինչեւ մի քանի տարի գուցե մի ամբողջ կյանք հիշելու համար։ Մնացեք բարիավ եւ եղեք երջանիկ։ Ցտեսություն։ Հաջողություն։